քանի որ գիտես որտեղ ա ստեղ։ Երթում ա, փակի տակ ա, ինքը ոչ մի ինֆորմացիա չի, ինքը չի տիրապետում, չի իմանում։ Բայց ես գոնե ինձ զանգում ասում են որոշ որ մարդիկ, թե ինչ ա որ կատարվում է տանտեր այդ բաներ կուսակցության մեջ։ Հիմա դու գիտես երևի, որ այդ դոկ կուսակցության շտաբի պետը այն Բադասարյան որ Լյովան ա։ Իսկ նախագահն այնտեղ գնում է իբր թե դա նախագահ այդ խուլիգանկան Խուդավերդյան Անուշ։ Ինքը իրան շինել է Անի։ Ամեն անգամ Վաթանն ասում էր, որ նախագահան պիտի որ փոխվի, այդ կնոջ վրա բողոքներ կա, անբարոյական ա, ծխում ա, խմում ա եւ այլն, եւ այլն։ Ու այս մի տարի ա համարյա որ Վարդանը որ բերթում ա, որպես նախագահ, ինքը որ ոչ մի բան չի արել։ Ոչ ասենք մի դեսպանատուն գնար գրեր, մի ինչ որ մի բան աներ, ցույցեր կազմակերպել, իսկ ստեղ այն Մանուկյան Գայանն կա, չգիտեմ գիտես թե չէ, նա գոնե էլի ստե ավտո երթ էր անում։ Գնում էր այդ բերդի դռանը էլի խոսում էր, ասում էր, որ այդ մարդը Վարդանը, որ քթից արյուն ա գալիս, ճնշում ունի, վատ ա եւ այլն, եւ իսկ այս խուլիգանկեն, էս Անյուշը, հեչ բացարձակ։ Վերջը մնաց, որ Վարդանին ես տեղյակ պահեցի, ասեց դրան պիտի հանվի, էդի պիտի փոխվի, պիտի գնա, ուրիշ մարդ կընտրենք նախագահ, ինչ ա եղել, փոխարինելի մարդ չկա։ Հիմա Լյովային ասեցի ես, այդ Բաղդասարյան, այդ Լյովային իբր թե փաստաբան ա, այդ պակաս որ խուլիգանն էլ այդ մարդը չի, ու ոչ մի բան չարեց։ Էս ամիս, մյուս ամիս, էս ամիս, մյուս ամիս, մինչև եկանք, հասանք փետրվար արդեն։ Տեսա, որ փետրվարն էլ կվերջանա։ Էդ օրն ասում եմ, թե ինչ ես անում դու, տղա ջան, ժողով հրավիրեցիր, եկան նրա մյուս օրը Վարդանին ասում ես, թե վա, գիտես, ժողովուրդը որ շատ են, բայց դահլիճը որ փոքր ա։ Ասում եմ, թե լավ, էս մարդը էն նեղտյանն ա, չի էլ իրան տիրապետում, ինքը իրան որ վատ ա զգում։ Լյովա, առանց ցուցակ կազմելու, առանց մի ինչ իմացար, ինչքան մարդ ա գալու, դու ինչ իմացար։ Դու ոչ այդ ոչ կանոնակարգ ես գրում, ոչ այդ մարդկանց թիվն ես իմանում ցուցակով։ Դու բան չես իմանում, բացի Խուդավերդյան Անուշի հետ մանդատ ծախելուց, Լյովա։ Դու ինքը գիտի, ես հեռու եմ, ես բան չգիտեմ, բայց չէ՞ որ ինձ զանգում ասում են, բալա ջան։ Հիմա որ պտի այդ Խուդոյին, այդ Խուդավերդյան Անին, Վարդանն էլ ասել այդ Լյովային, որ հանեն գցեն դուրս։ Հիմա թե Լյովան ոնց կներկայացնի որպես խուլիգան կին, որպես որ բոլորին ինքը վիրավորում ա քաղաքացիներին, կոպիտ ա խոսում, շատ, շատ անտակտ կին ա ու մեկ էլ պապիրոսն էլ որ բերանը դրած։ Ոնց որ մի հատ անբարոյական մի փչացած, տենց ասեմ։ Հիմա Լյովան փեշերը փռել ա վրեն ու այդ կնոջ հետ մանդատ են ծախում, գործեր են անում, հետո Լյովան սրանից որ վախենում է այս կնոջից։ Այնքան մութ գործեր կա սրանց տակը, որ Լյովան որ վախենում ա, որ ժողով անի, սրան հանի։ Այսօր վաղը, այսօր վաղը, ասում եմ, թե Լյովա, ինչի ես դու վախենում։ Ինչ կերել եք, քաքեր, միասին եք կերել դուք։ Հիմա նա քեզ շանտաժել, ես ով ասում եմ, դե փորձվի դու ինձ հանի, քո ամեն ինչը կհանեմ ես ջրերես։ Լյովա, էդ եղավ կուսակցություն, թե հասարակածություն։ Էդ ինչ ա լավ, էդ ինչ ա, հա, իմ երեխեն էդ փակ տեղ այդ հասկացանք, էդ նշանակում ա պիտի դուք կուսակցությունը պառակտեք։ Պառակտեցին, Անի ջան։ Պառակտել են ու պրծել են։ Իրանցով են արել, էս մարդն էլ ասում է, բա հիմա ես ինչ անեմ, ասի, ինչ պիտի անես։ Ասա, որ չես մասնակցելու, որ չես գնալու ընտրություններին, տղա ջան։ Ասենց չի լինի, ոչ քեզ Բաղդասարյան Լյովան ա այդ բան է ենթարկվում, ոչ այդ Խուդոյան Անյուշա, ինչ գրող ցավ այդ եզդին ա քեզ ենթարկվում։ Ու այդպես շինել են մի հատ բոզերի հավաքածու։ Բոզերի հավաքածու, այդ բան, այդ բառիս բուն իմաստով։ Ասավից բանը, որ մանդատ են վաճառում երկուսով։ Ասեցի, ում ինչ ասեցին, էս էլ որ քեզ ասում ենք, չգիտեմ էլի, որ ելնելով այդ իրավիճակից ենք մենք, այդ մենք քեզ ասում։ Լյովան ու ինքը այդ Խուդոյան Անին կուսակցության հերը թաղեցին։ Հիմա այն բանն է, որ թե Լյովային, թե այդ Անյուշին, այդ Խուդոյան, հանեն քսեն դուրս։ Չէ, այդ էլ չի անում, ժողով չի անում Լյովան։ Այսօր վաղը, այսօր վաղը, մինչև եկավ հասավ այդ փետրվարի վերջ։ Էսա 3 ամիս առաջ ասում էր, թե ժողով եմ անելու։ Ու ոչ մի բան բացարձակ։ Վախենում եմ իրան մի բան ասեմ, բան է, Անի ջան, մի հատ ջղայնանում ա, կապտում ա երեսները, քթից արյունը ֆշշում գնում ա, այդ տանում են հիվանդանոց տեղ, կարում են մեջի երակները քթի, էլի նորից բերում գցում են այդտեղ։ Հետո լավ, էս մարտի վերջը, էս նրան էլ սենց արեցին, որ այն դենականի, այն քաղաքապետարանի ընտրություններին չմասնակցեր, այ այդ օրվանից բերին իրան գցեցին Բերդ։ Մինչև հիմա էս մյուս ընտրություններն ա, հիմա էլի չեն թողի։ Ես գիտեմ, որ չեն թողի մինչև ընտրությունները որ վերջանա։ Հիմա Վարդան Ղուկասյանը մասնակցելու է ընտրություններին այս խորհրդարանական, թե ոչ։ Չէ, երևի չէ, երևի չէ, որտեվ տենում է իրա կողքերը ով ա, Բաղդասարյան Լյովա, որը իբր թե փաստաբան ա, իբր թե իրավաբան ա, բայց դու հələ նա ինչ էր անում։ Հիմա Անի հետ միասին, այդ Խուդավերդյանի հետ միասին, իբր թե էնի նախագահ ա, էս էլ շտաբի պետ ա, իբր թե միասին ինչ կեղտոտ գործ ասես անում են։ Լյովայի մտքին ա, որ գնա ինքը ԲԴԽ, էս էլ որ Եկմալյանի վրա ինչ որ հողեր ունի, ասեցին, բան է, դոգով այդ հողերը որ վեկալի։ Ասես այդ հողերը կվեկալեմ ես, բայց դու չես վեկալելու։